Այս շաբաթ Բաքվի բանտերից տուն եկավ 5 հայ ռազմագերի։ Մեկ տարուց ավելի իրենց որդիներին, եղբայրներին ու ամուսիններին փնտրողները հարցրին. Լավ բա մյուսները։ Կարո՞ղ եք եկել նվեր։ Չեն ասում շաբաթը։ Որ ես ուրս սпасեք, ես ուրը կբերենք, ես կան կբերենք, ես կան կբերենք, ես կան ամեն անգամ փափել են։ Օթանավակայանում իրենց որդիներին չտեսած ծնողները հաջորդ օրը հավաքվեցին կառավարության շենքի մոտ իմանալու երբ են գալու լուսները։ Փաշինյանի օգնականներից ատամնաբույժը մոտեցավ, մի քանիցին ներս տարավ։ 2.5 ժամ հետո ծնողները դուրս եկան սովորական մի պատասխանով։ Բանակցումներ են գնում, բանակցումներ են գնում։ Ռուսաց նախկին հրամանատարի Ռուստամ Մուրադովի շնորհիվ հայգերիները վերադարձան։ Թե Բաքուն փոխարենն ինչ է պահանջել, իշխանությունը տեղը տեղին թաքցնում է։ Համենայն դեպս ոչ ականապատված տարածքների քարտեզներ, Ալիևը դրանց որակին հավան չէ։ Պատահականություն է, գերիների վերադարձից 3 օր առաջ Փայլասարի ռազմավարական բարձունքին ավելի հարմար տեղավորվեցին ադրբեջանցիները։ Հաստացի մեր գյուղացիների մուտքը արդեն տարածք արգելվում է այս ճանապարհով։ Ու կապանը, ագարակ, խդրանց, սյունիք գյուղերը նաև հայտնվեցին թշնամու ուղիղ նշանառության տակ։ Այս ամենը կապանի քաղաքապետից ենք իմանում։ Իշխանությունը չի պատասխանում նույնիսկ խորհրդարանական գործընկերների անվտանգային հարցերին։ Կարող եք ինչ խորհուրդ տալ պաշտպանական հարցերում, ում դիմեմ, մշակույթի նախարարություն, առողջապահության նախարարություն։ Պաշտպանության փոխնախարարն ուզում է ընդդիմադիրները ընդհանրապես հարցեր չտան, թուրքը լսում է, առաջ գալիս։ Հիմա միտք եք դուք տալիս։ Պաշտպանության հանձնաժողովի անդամ հայտնի ռազմական փորձագետ Տիգրան Աբրահամյանին մինչև հիմա չեն թույլատրում սոտք խոզնավար հատված գնալ, տեսնելու ինչ վիճակ է այնտեղ։ Վերջը մեր տունն ա դա, չէ՞, մեր պետության սահմանն ա։ Ինչի համար ենք զիջում, դիմացը ինչ ենք ստանում։ Մեր գերիների զոհերի կեսը չէր լինի, եթե հազարավոր երիտասարդների կյանքեր խլած պատերազմի գերագույն գլխավորն ընդուներ Պուտինի պատերազմը հոկտեմբերի 19-ին կանգնեցնելու առաջարկը։ Եթե մենք կարողանայինք պատերազմը կանգնեցնել հոկտեմբերի 19-ին, մենք կունենայինք նվազագույն իմ հաշվարկներով 2-2500 քիչ զոհեր, ավելի քիչ զոհուգերի, ավելի քիչ հաշմված երիտասարդներ, ավելի քիչ կորսված հայրենիք կունենայինք։ Բայց քանի որ պոպուլիզմի դեմ բուժում աշխարհին դեռ հայտնի չէ, մենք շարունակում ենք կորցնել։ Արցախի եւս 9 գյուղ կարող է հայտնվել Ադրբեջանի վերահսկողության տակ, երբ կապիտուլյացիոն փաստաթղթով Արցախը Հայաստանին կապող նոր ճանապարհ կառուցվի։ Ադրբեջանի վերահսկողության տակ կարող են անցնել Քաշաթաղի եւ Շուշի եւս 9 բնակավայր։ Արդյոք Հայաստանի իշխանությունը երաշխավորում է, որ դա տեղի չի ունենա։ Խորհրդարանականները հարցնում են, գործադիրը լղոզված պատասխաններ տալիս։ Մինչ մենք մեր պետությունից արժանապատիվ պատասխան ենք ակնկալում, Ադրբեջանը շարունակում է ատամները սրել։ Այս շաբաթ երկրորդ զորախաղն արեց օկուպացրած Բերձորում, այս անգամ առանց թուրք եղբայրների։ Մեծ եղբոր հետ Ալիևը կկտրի կարմիր ժապավեն ու կբացի Ֆիզուլիի միջազգային օդանավակայանը։ Նախքան դա Մեհրիբան խանումը պայթեցնում է Ինստագրամը։ Պարանդայի նորաբաց պուրակում ծառ է տնկում, զինվորականների հետ նկարվում։ Հետևողականորեն ամրանում են նաև գեղարքունիք ներխուժած ադրբեջանցիները։ Ակտիվ պատրաստվում են ձմռանը, բետոնապատել են դիրքերը, մեծ ապաստարաններ կառուցել, վառելափայտ կուտակել։ Հայաստանի օմբուդսմենն այս մասին հանձնելուց հետո նորից է դարձել իշխանության աչքի փուշը։ Գեղարքունիքի մարզպետը, որի քթի տակ են ադրբեջանցիները տնավորվում, ոչինչ չի տեսել, ոչինչ չի լսել։ Դա իրենք ամրաշինական աշխատանքներ չեն իրականացնում։ Պաշտպանության նախարարությունն էլ ուրճացված անվանեց Թաթոյանի հայտարարությունը, պնդեց, թե ադրբեջանցիները ինժեներական աշխատանքներ չեն անում, ու սկսվեց իշխանական լայնածավալ հարձակումը Հայաստանի օմբուդսմենի վրա։ Դուք տեսել եք որևէ անաչառ հայտարարություն, որը շատ քաղաքական հայտարարություններ են եղել։ Գոհ է Ալիևը, Զանգեզուրի միջանցքի հետ կապված վերջին իրադարձությունները ցույց են տալիս, որ մենք հասնում ենք մեր ուզածին։ Ադրբեջանի նախագահը այս հայտարարությունն արել է Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի փոխվարչապետերի մոսկովյան հանդիպումից առաջ։
Դրանից հետո նաև հայտարարել, որ Զանգելանում, Կովսականում ստեղծելու է լոգիստիկ ժամանակակից կենտրոն բեռնատար և մարդատար ինքնաթիռների թռիչքուղով, երկաթուղային հանգույցով, ավտոճանապարհներով։ Ադրբեջանական այս աժիոտաժի մասին տեսնես ինչ է մտածում Թեհրանը, որի պահանջներից միայն մեկն է կատարել Բաքուն։ Այս շաբաթ վերջապես ազատ է արձակել Գորիս կապան ճանապարհին ամիս ու կես առաջ ձերբակալված իրանցի վարորդներին։ Ամենտեղ համարյա թե արյուն է։ Գյումրի-Երևան ճանապարհին 5 մարդու կյանք խլացվող բերգական վթարից հետո արված սահմռկեցուցիչ այս կադրերը հուսանք սթափեցնում են վարորդներին, որ 13 տեղանոց գազելում առնվազն 22 մարդ են տեղավորում։ Հուսանք սթափեցնում են ասֆալտասեր կառավարությունը, որ ասֆալտին ու ասֆալտ փռելուց բացի նախազգուշացնող նշաններ տեղադրի ճանապարհներին։ Շրջադարձային հաշվարկում իրականացվող ճանապարհային շինարարական աշխատանքների ընթացքում չեն ապահովել անվտանգության կանոնները։ Մենք շատ ենք աշխատում, որպեսզի մեր խոստումները կատարենք, և երբեմն այդ խոստումները կատարում են առանց մեր անմիջական մասնակցության, որը կարելի համարել թեթև բոնուս է։ Քերոփյանի անմիջական մասնակցությամբ Հայաստանը կարտոֆիլի արտահանման ռեկորդ է խփել, և թեթև բոնուս։ Կարտոֆիլը աննախադեպ թանկացել է Հայաստանում։ Կարտոֆիլի արտահանման ռեկորդը խփել 30,000 տոննա կարտոֆիլը արդեն արտահանվել։ Հացը թանգավ, ջուրը թանգավ, լուսը թանգավ, գազը թանգավ, ես ինչ եք անում այ։ Կարտոֆիլի արտահանմամբ ոգևորված Քերոփյանին կառավարության բոլոր անդամներին ասելիք ունեն Երևան Սևան մայրուղին փակած ձկնորսները, որ մեկ էլ 18 թվին էին ծովից դուրս եկել ճանապարհ փակել։ Էսի այնքան դավադիկ կանեն մինչև ժողովուրդը, նորից գլի ոնց ընտրես, ենց եք ասի դու գնա քու երկիրը, գնա սնգուր հավաքելու, գնա սունգ հավաքելու դու։ Փաշինյանին սունք հավաքելու չէին ուղարկի, եթե իրենց էլ իրենց փայծկից չկտրեին։ Գործադիրը սահմանափակել է ձկան որսը Սևանից, ձկնորսների հաշվարկով օրը 5-ից 6 ձուկ պետք է որսան կիսասոված ապրեն։ Կասին փրկիչա եկե մեզի, էսա փրկիչը։ Փրկիչը փրկիչ չի լինի, եթե նրա պատկերը կախված չլինի գլխավերևիցդ։ Պարզվում է, պեկ նախագահը կամ ստում էր, կամ կատակերանում։ Այդպիսին է սահմանված նոր կարգը։ Վարչապետի աշխատակազմից փաստ թերթի մեր գործընկերներին ասել են, որ իրենց հոժարկամքով են պաշտոնյաները կախում Փաշինյանի մեծադիր լուսանկարները աշխատասենյակներում։ Նման կարգ չկա, ինքնաբուխ սերը։ Լիլիթ Գասպարյան, Իրինա Գևորքյան, Հայլուր Կիրակի։